Ayans, Ararat, Masnachu. Melanie, Yusefi, Ararat. Emilia. Erica. Erica. Ara. Okay, separate. Tanisha. Lavin, chu tu komek menguka? Vorde menguzen basketball khagank yev miasin engen. Ararat! Ararat! Thank you.
sehr als Ihre Familie. Եմ հարց շողեն գնահատեմ այդ կորձունելությունը ձեր, այդ առակրությունը։ Հոմենտմենի մեծ ընդանիքին հետ կորձակ ծապար և միաստապար։ Այս հարը պիտի չմորնայք։ Ավասի կորձակության մեկ կեղեցիկ երևույթ, Հոմենտմեն, առաշնորդարան, ուրիշներ, շրջանի քաղաքաբերություն, բոլորը կողքովի եկած են։ Հետևաբար, որպես վերջապան, ես անգամը ևս կգնահատեմ այս նախ սերնարգը հղացողները ու կազմակերպողները, կգնահատեմ նաև շրջանի քաղաքապետությունը, որ իր կարևոր հաշինը կերած է։ Հոսե մեյրը։ You're the mayor? I'm the mayor. Ah, yes. I am.